Ostovan, you have to go to
Oh,
Evo Tvoje, Evo Principo, Aizem je miške vavitjana savitenica men. Thank you.
Отец, Твоя любовь, Сам Духа Твоя, Ай, Ты мишь, Ты вас дяна, Сам Денис. Амин. Оси веру, Слово Тьоне, Только Тьона, Зос, Веру, Заспыла, Чеснос. Эпо, Уня. Оси, Слово Тьона, Минай, Нашори, Оса, Тьона, Сарпуа, Тору, Сио, Минай, Нова, Пони, Гелесио.
եւ երկնավոր շնորհ որ միշտն ու սպետը սրբո սպասավորության առաջնական եկեղեցվող ոչե ըսերով է ըսդանիել եւ ըստիրան իպան նայութենե եպիսկոպոսություն սրբո եկեղեցվող իսպասավորություն ըստ բկայության անձանց հյուրյանց եւ ամենայն ժողովրդյանս Ես դնեմ ըստերս ի վերա, եվ դուք ամենեքյան աղոտս արարեք, սի արժանավոր գիցին, սոքա, աստիճան եվ իսկոպոսության, անարատ պահել առաջի աստուծով. Դեր մեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս, որ այց արարեր գործոց ձերածքոց ամենայն ազգի մարդկան, առաքեցար աշխարհ կամոքոր ի փրկություն եւ ի խնդիր մեզ օրուսելոյցս, խոնարյալ ի մեր բնությունս կանգնեցեր մեզ ի դատապարտութենե մեղած մերոտ չարչարանոք խաչիքով, գեդեր չտանի իներքով ոտից մերոտ, նորոքերովս մեզ ին ու թենե մեղած մերոտ, որդեցեր մեզ ճանապար նոր և անապական նշտնջենավոր կյանցըտ հանության քով, առակեցեր սուրտ ծարակյանցըտ ըստում նմանության, և ետուրդ ոցա համարցակություն աշակերտել զամենային հետանոսը, ոգիտ կո ամենազոր ինոսապ չելով և զամենային ավուրս կենացնոցին մինչևի կատարած աշխարից այսօրիտ լինել ընդնոսա խոստանալով զորացուցել գործը սպարտապետության, որոց փոխանորդս և ժառանգս կան նայապետական ապողոց հարությանես միշտ իսուրդ եգերեց ոչքում արիհով բել խնամով եւ պայել զգուշության ոտարած, այլ եւ հանապազ աջեցուն առնել զբանավոր հոտքով զոր ստացար, հրկանս տվյալ պատվական եւ սկենդանացուցիչ արյունըդ քով, ընգալ եւ այժմ տեր բարերար զամենեցուն մեր պահատանս ծարայից քոտ, որքի սուրտ տեղ ոչով յալ եմ միաբան առաջի քով, և խնդրեմ կիմարդասու տերեր կում է հագս ծարայից քոտ, այս ոցիկ զորս ընտրեցեր և կոչեցեր շնորով քոյի գործ և իպատիտ և իսկովոսության, աստադուր պահի աստոսա ի կարգի քահանայապետության օգնական սոցա ամենայն ժամ լինելով և պաշտպան, զորացոս սոսա ի գործս բարիս մերժյա եւ հորացով ամենազոր բազկավտքով իհոտեք ու մեզ երևելի եւ զաներևույթ չտանիս, շնորհիա սոցա բան վարդապետության իբանալ Վերանոց Հյուրյանց արի կարող լինելով զմոլորյա ստարտուսանել գիտություն ճշմարտության, ձերեխայ սնացել ուգի համատս, մեղությանս կոչել ապաշաբանս իր պատար գործոց և զարակինիսը բարու, անսայթակ և հաստատուն պահել, վասնձի այս ընկամ քո միշտ ամենայն ժամ հար ժողովուրդս հով, դուր սոցա շնորս ծորությանց իհով պույտ քո ալի վայելու մնհակարակամարդին, ի բժշկություն աղտաժետար իսրպություն դանգերոց այսոց պղծոց ընդունի լսոքիտ կո սուր և այլ ամենայն շնորս
Zort Parkeri Aratapes, Avatov Makarterotsen, Aspazain, Avazanaben. Yotanushis Navidem Kes, Zahor Horutum, Spatarakas, Perkutian Hopot, Yep Habitanakan Kenat, Grabakan Yep Aravacha. Ni Yerpek, Antanin, Yep Bahu, Yevanarjan Zernadrukan, Ajortesin, Sokam Mehats, Otarats, Ail Zarjana Volsen, Sarkamakunas, Yep Yeritunas Karkerov, Ipetas Arakilakan, Yegeretho, Surpaes Senzanzinas, Ambambas, Armartit, Yep Anarat Arkes, Sertagetat Aspat. Լինելով կյանս յուրյանց առաջադեմ, կանխյալ և հաջողյալ ի պահպանություն պատիրանած աստվածաշունչ գրոց, սիրով, հավատով, հեզությամ, ճկնությամ և ժուշկալ համբերությամ զարդարյալ օրինակ լիցին ամենայն առաքինությանց, պահոք և աղոթյուր և ամենագիշեր առաքինությամ, Հայեցուսը միշտ և ընկալցիս պրկություն անձանց յուրյանց և ամենայն ժողովրդյան, որ հավատացավ, սոցավ, իշխանություն կալցին առակելաբար հետքինս և հետքրի, թողոլս բեղս և բանալս դրունս արկայության երկնից, միշպորդությամբ սոցա եկերոցն արկեզ, բաշխեսցենս յուրականչուր, բատշաճից ուղտի եկեղեցքով ըսկանոնյալ, Մատակարարությունս, եղիցին սոքահայր և այցելու որ փոց և այրյած և աղկատար ժողովրդյան, որ է չշպարիտ կրոնավորություն և ունիցին զար եվս զամենայն ըզբարս առակինության, ըզպատվիրյալսն իկանոնս եգերս որ Ասելով համարձակությամ, ահավասիտ ես եմ մանգուրքիմ զոր ետ ինձ աստված։ Եվ ժարանգես սեն սավիտելական կյանսն ընդամենայն սուրպս քո ինկյան և ժողովուրդն, որոց և հովվեցին շնորհոգ և մարդասիրությամ քո բերմեր և կրդիչ Իսուս Քրիստոս, որ լավիրեցեր և կոչեցեր զամենեսյան ի քո արքայությունը ընդվորում հոր ամենակալի և կենտանարար և ամենասուր կոպույն բայել է պարկ իշխարություն և պատիվ այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից ամեն։
Χριστόσι, χωρεστόβαν μου. Αρχέστε γαστό. Ο
Oh.
Arra
խոսեցին եւ ուսուցեն ամենայն գիտությամբ եւ իմաստությամբ ի ձեռը շնորհացող քույրսը փող աչեմս կեստեր դուրսոցա սփականս արքայությանս երկնից երբ նա որ կարգավս ուներ առանց սպարտության եւ բարձրավտության Այսի կարծին միայն իպարս քո եվ իպաշխոր, որը բասըն տվան ինկյանց, եվ դու շնորյա սոցահազորություն, զիզոր բոգ իմանդկան է կապիցեն իվերա երկրի, եղիցի կապյալ հետքինս, եվ զոր արձակես սեն հետքի, եղիցի արձակյալ հետքինս. Իցին սոկացալայդ հավատարիմ, զորը սկացուցերի վերացալայից հոտ, Բարոցին կերակուրի ժամու, իմ էլ իմ ասկում տնտես, կուրպիցին եր մի հեր, իմ աշկոն գող, ատեցող կպարկության եր սիրող խոնարության, եր մի իմ ասկի սոցան է հեզություն, այդ կացեն միշկի խոնարության եր հեր կուրիքում, մի դիցեն ըսկույսըն խավար, եր խավարըն լույս, ըսկշարըն բարի, Եվս բարին չար, այլ արդարությամբ կացեն իգրուղ շողովրդյան գով, դերասպածմեր իմասնացոս սոսար լինել ընդիմասկունս իմասկուն և ընդիմարս իմար, զի ամենեսյան շնորեսցին և ամենեցում լիցին ձերնդում, դուր սոցա ակհոր և իսկովոսության և եկեղեցին և ժողովուրդ զոր սոցա հավատացել ընդհովանյան քող պահել և զորացոս նկարություն սոցա հեղբան բողտությանս լիոտիսոս շնորեցեր սոցա առատապես, աչեմս մեծ քո զողորմություն ընտել, պարգևով քո զորացոս սոցա իմ մատնություն խոնարության դիարուններով և Տրչին Իսուսի Քրիստոսի, ընդորում քեզ հոր ամենակալի և հոգույց քո վայելը փառք իշխանություն և պատիվ, Այժմ եմ իշտիվանիտյանս ամիներից ամեն պահավություն ամենեցուն։ Եվ լնու առատապես հոգևոր որդնությամբ, բասնորը որդնյալնի ձենչ, որդնյալ եղիցի, և սրպյալնի ձենչ, սրպյալ եղիցի, և զամենային զորինչ կնքեք ձերով, ձեր ուտյուկ սրպեսցի, և հորոց վերահանչիցին, աչ ձեր եղիցի նոցին պրկություն և բողորմություն։ Ընգալչիկ ձեզ զայսցուր և գավազան պատվո առաջնորդության, արի ըսչարագործ զնդատել արդար և անաչար իրավամ, և զնազանցն հովվել և առածել հորենս, և իտ պատվիրանս աստուծո ամենայն ժամ։ Ընգալչի մատանի արհավատչյա հավատարիմ և մնացեք զգուշությամ աստվազայինը ձեր հեսայություն սուրպ եկեղեցվո ճշմարի և ուղիր հավատով արեք ձեզ զավետարանս զայս և նից արքայությամ Եվ գնացյալ կարոզես չի ժողովրդյանըն, որ հաստուծո ձեզ հավատացավ, և աստված, որ կարողն է ամենայնի, աչեցուս ձեզ նոսին շնորով գիրով, և թակավորես ձեզ նոցա հավիտյանս հավիտենից։ Oh.
Եվ իսկ ոսի առաջնորդության ներքո են արդյունավորվում
հոբական բարեխնամարակելությունը, Սուրբ գրքի կենարար խոսքի մատրվակումը համատացյալներին, վարչական գործառույթները և գեղեցական ճանկին, արդարև իրոչը հետևելու և նրա առաքելության լուծ տարնելու հանձնարության շնորհն է, գործելու և արարելու հանուն համատավոր ժողովրդի փրկության և հոգևոր մխիտարության։ Մեր պատմությունը հարուստ է սրբակյաց ու անձնդիր վարքով հռչակված եպիսկոպոսների մասին վկայություններով, ովքեր բարի օրինակ են թողել իրենց առաքելական քաջերան ծառայության, նրանց հետևելու իր անդրդվելի նվերումի մասին, ստեղծել մշակույթ, գիր ու դպրություն, կերտել վանք ու եկեղեցի, անաղարտ պահել քրիստոնեական ինքնությունն ու արժեամակարգը դիմագրավել ժամանակի մարտարավերներին։ Եվ այսօր էլ նույնն է սպասումը եպիսկոպոսներին, անհոգնաբեր ջանքեր գործադրել, որպեսզի հայորդի կարավել հաղորդակից լինել եկեղեցական մեր սրբություններին, սրբազան ավանդույթներին, վերարժեքորել մեր անգին հոգևոր ժառանգությունը, մոլորեցնով հուսմունքների ազդեցությամբ չշեղվեն ճշմարտությունից, անսայթակ ընթանան Քրիստոսի պատվիրանների համաձայն, պահպանեն լուսավոր չհաստատ հավատքը, ապրեն քրիստոնեական բարձր արժեքներով, ընթանան փրկության ճանապարհներով, ամուր առաստված և արհայրենին սիրո ու նվիրումի մեջ։ Սիրելի համատավոր զավակներ, այսօր եպիսկոպոսության աստիճան ստացած եկեղեցականներ իրենց գովելի սպասավորությամբ վաստակել են համատավոր հայորդիների սերը և հարգանքը, գովունակությամբ են կանդրադառնում նորաոց սրբազանների տարիների եկեղեցանվեր ու ազգասեր գործնեությանը։ Դեմերից և համայնքներից մեր բարեպաշտ հայորդիների բարի վկայություններին, ինչպես նաև փապագին նրանց արժանացած տեսնելու եպիսկոպոսական բարձր ու պատասխանատու աստիճանին։ Ուրախությամբ ձեզ ենք ներկայացնում եպիսկոպոսացյալ մեր սիրելի հոգևոր հայրերին, Տեր Սերոփե եպիսկոպոս Իսախանյան, ծնվել է Իրանում, սովորել է Սուրբ Էչմիածնի Գևորգյան Չեմարանում, իր ծառայությունը բերել Մայրաթոռում, Միջին Ասիայի հայ համայնքներում, ապա երկար տարիներ հոգևոր սպասավորությունը շարունակել Գերմանիայի հայոց տեղում։ 2018 թվականին Գերմանահայոց թեմի պատգամավորական ժողովի ընտրությամբ կոչվել է Դեմակալ առաջնորդի պաշտոնին։ Տեր Դանիել եպիսկոպոս Ֆինդիկյան, ծնվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, սովորել Նյու Յորքի Պետական Համալսարանում, Սուրբ Ներսես Ընծայարանում, Սուրբ Վլադիմիր Օրթոդոքս Ժեմարանում, ապա Հռոմի Պապական Արևելագիտության Ինստիտուտում։ Նա տարիներ շարունակ իր հոգևոր ծառայությունն է իրականացրել Միացյալ Նահանգած հայոց արևելյան թեմում և 2018 թվականին ընտրվել նույն թեմի առաջնորդ։ Տեր Իրան եպիսկոպոս Պետրոսյան, ծնվել է Հայաստանում, հոգևոր կրթություն ստացել է Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցում և Գևորգյան հոգևոր ճեմարանում, ապա բարձրագույն աստվածաբանական իր կրթությունը շարունակել Վիեննայի Կաթոլիկ համալսարանում։ Նա որպես փոխտեսուչ իր ծառայությունն է բերել Գևորգյան հոգևոր ճեմարանում, ապա կենտրոնական Եվրոպայի հայ համայնքներում։ 2013 թվականից սպասավորում է որպես կենտրոնական Եվրոպայի և Շվեդիայի հայրապետական պատվիրակ։ Նորաոց մեր սրբազանները միասին և միախորուրդ ուխտեցին անխոտոր և անսայթակ ընթանալ իր վարդապետության հավատով և պատվիրանաց Հայաստանի այս առաքելական Սուրբ Եկեղեցու։ Սիրելի սրբազաններ, մաղթում ենք, որ մարգարեական նախանձախնդրության
եւ առաքելական քաջերանդությամ իրոջ խոսքը մատրվագող ավետարանիչների պես մեր երանելի սուրբ հայրենի լուսաշավի որինակով միշտ ժրաջան իրականացնեք ձեր առաքելությունը, որպեսզի հավերթ չեն ու պայծառ լինի առաքելական մեր սուրբ եկեղեցին։ Բախիթարության սպոպյալ սրտերն ու հոգիները հավատավոր մեր սիրելի զավակների, մեր հորդորն ու պատգամը հաստատում պահեք ձեր ուխտը, գործեք և ծառայեք մեր տիրոջ և փրկչի Հիսուսի Քրիստոսի լույս օրինակով, և ձեր ազգօգուտ ու եկեղեցանվեր գործերին հավելեք զորանոր և ներումներ։ Աղոթքով առաստված տիրոջ մշտական զորակցությունն ենք հայցում ձեզ, ձեր բարձր առաքելության մեջ թող ձեզ զորավիտ լինեն Հայոց եկեղեցու հիմնադիրներ Սուրբ Թադիոս և Բարթոմեոս առաքյալների, մեր պատվական հոգվապետ Սուրբ Գրիգոր Լուսավորչի և բոլոր սուրբ հայրերի բարեխոսական աղոթքները, թող ամենակալ Տերը միշտ խաղաղ ու բարեշեն պահի մեր մայր հայրենիքը, պայծառ ու անսասան մեր սուրբ եկեղեցին իր սուրբ աչի ամենախնամ հովանու ներքո և համայն աշխարհասփյուռ մեր ժողովրդին։ Շնորհք ձեր և բարօրություն, Տիարը մեր ու Իսուսի Քրիստոսի երիցին ձեզ ընդամենեսյան, ամեն։ Հոր եւ օրքո եւ օգուն սրբով,
Amen. Thank you.